հայ ժողովրդի պատմությանը եւ մեր գեներով մեզ փոխանցված ավանդույթներին ազգային գաղափարների համար մեր պարտական ենք մեր ուսուցիչներին, մանկավարժներին։ Իսկ մեր պատմության յուրաքանչյուր ելևէջներում ունեցած հաջողությունների, հաղթանակների ակունքներում ուսուցչի վեհանձն մասնագիտության, ես կասեի, նաև պաշտոնի, նվիրումի արդյունքում գործադրված ջանքերն են ուղղված մեր ժողովրդին կրթելու, մեր մատաղ սերնդին կրթելու։ Կարծեմ Բիսմարկի խոսքերի մեջ է, չէ, որ պատերազմում հաղթեց պատմության ուսուցիչը։ Այդ արտացոլումը գծել է նաև մեր ժողովրդի նորօրյա պատմության մեջ, երկու հանգամանքներից ելնելով։ Առաջինը, որ նրանց տված կրթության և հայրենասիրական դաստիարակության արդյունքում է, որ մեր մտավորականներն ու կամավորականները իրենց ջանքերի համադրումով հաղթանակ տարան Արցախյան առաջին պատերազմում ազգային ազատագրական շարժման մեջ, բայց ես կավելացնեի նաև հաջորդը, որ պայքարի սկզբնական շրջանում ձևավորված ջոկատների զգալի մանավանդ համայնքներում, գյուղերում զգալի մասի հրամանատարները հենց ուսուցիչներն էին, և այնուհետև նրանք նաև մեծ դերակատարություն ունեցան զինված ուժերի կառուցվածքային տարբեր ստորաբաժանումներում, ասենք իրենց զինվորական ծառայությունը տանելու համար։ Այնպես որ նաև մեր նորօրյա պատմության ընթացքում մենք պարտավոր ենք մեր ուսուցիչներին։ Օգտվելով առիթից, ես կարծում եմ, որ պետք է արտահայտեմ նաև մեր հասարակության յուրաքանչյուր գիտակից մարդու, այսպես, գնահատականը, որ այսօր էլ նորօրյա պատմության և երկիրը անվտանգ պահելու և նաև ժամանակակից տեխնոլոգիաներին տիրապետելու ակունքներում մեր ուսուցչի մաքարումներն են։ Ես ուզում եմ շնորհավորել մեր բոլորի անունից ուսուցչներին այդ օրվա կապակցությամբ, հատկապես մեծ հարգանք տածելու ուսուցչի մասնագիտությանը, որովհետև ես ինքս մանկավարժների զավակ եմ, իմ ծնողները մանկավարժներ են, և մեր երախտագիտությունը, մեր խորին հարգանքը հայտնել նրանց նվիրումի, նրանց մաքարումի ամենօրյա գիշեր-ցերեկ չարչարանքի համար։